տևական ժամանակ Միացյալ Նահանգները, չունենալով որևէ պարտավորություն Հայաստանի նկատմամբ, ահռելի ջանք են գործադրել Հայաստանի անվտանգության համար։ Առնվազն 2022 թվականի սեպտեմբերյան իրադարձությունները առաջին փորձն էին ստուգելու ամերիկյան կարողությունները, թե որքան աշխատող կարող են լինել։ Եվ գոնե մենք գիտենք, չէ, Ջերմուկի ուղղությամբ հարձակումը ինչպես է կասեցվել եւ ով ինչ ջանք է գործադրել։ Այդտեղ ռուսների նպատակն էր հնարավորինս առաջ գալ, ադրբեջանցիների ձեռքով մեզ ավելի շատ ծուղակում տեղավորել, ամերիկացիները դա թույլ չտվեցին եւ դրանից հետո մենք լայնածավալ հարձակում որպես այդպիսին ադրբեջանցիների կողմից չենք ունեցել, որտեղ դրանից հետո եվրոպացիները ամերիկացիների միջնորդությամբ եկել են, ժամանակավորապես են կանգնել, հետո այլևս ավելի մշտական կարգով կանգնեցնելու շուրջ պարտավորություններ ենք մենք դրել եվրոպացիների առաջ։ Բայց այստեղ ամենակարևորը՝ մենք ամերիկացիների հետ կապել ենք մեր անվտանգության շատ ու շատ հարցեր։ Եւ եթե ամերիկացիներից գալիս է այսպիսի առաջարկ, օրինակ օգոստոսի 8-ին այսպիսի պայմանավորվածություն ձեռք բերելու, Հայաստանի չմասնակցելը կամ մերժելը ինչ կարող էր նշանակել։